ծնունդը չնորավ որ լրիվ մոռացել էի, ոնց։ Ոնց, այսօր ծնունդը տակայան է։ Հա, բայց կողքից կարող է թվան, որ այսօր ձեր ծնունդն է։ Իսկ քանի տարեկան դարձար, եթե գաղտնի չի։ 18։ Այսինքն վաղվանից 18 պլյուս ես։ Ուհ։ Մի վարկյան։ Հայլու դեմը կանգնած սպամադեն ձերդ, այսօր օրնակո թողել ես գործերդ, միած սելֆի աչից սենյակդ, բարդակ, Instagram, Facebook, 18 plus hashtag. Իրա վերջին բարերն էին պատին ժամը ու ես ցուն բոնուս դեմես, որտե դու սպասում ես ամենակարևոր։ Ինչո՞ւ ծավալ Facebook-ով դրուժից տվել։ Այլանդա կաբոն։ Այլանդա կաբոն։ Так вот кто хочет меня похитить. Ты ж велика. Солнце. Тут дарен эсор, йор ту эсор орнако. Э давай. Пати. Жама. Э давай. Пати. Жама. Пати. Не чудрят? Фокс. Это жа. Да? Думаю, ты клинес. Ховазика из гес? Писика. Че сам? О! Эсор дарен тасут плюс. Это жа. Ասեցի կկարակե։ Հա սրանք զինված են ու անասուն։ Մենք կատակ չենք ա։ Մաշին դեմը կանգնած տղեք է սակասն է, ընկերները թապածարի մեզ սորվա մի մասն է, զանք երախոսից զանք Viber, WhatsApp, հենայի կանասան ինչ կապ է, WhatsApp, սաղ քաղաքով է սոր մաշնով ճրը վրը, քոքած playback մեծ հայք դրը դրը, արդեն պատրաստում է սիրի գունվա պարտին, խմիչ գրեպ ու աղջ կեք, խմիչ գրեպ ու պաչվել, ու արդեն թրավ քո մանկությունը, աշկերիդ մեջ կա ուզմունք մի քիչ, ամ ուրախ ես ամ շփոթված դու դարել ես տղամարդ ու ես սրորնակո։ Դե դավայ, հավեսով, դե դավայ, շպտա, դե դավայ, հավեսով, դե դավայ, շպտա, դե դավայ, հավեսով, դե դավայ, շպտա, այսօր դարը 18 պլյուս, դե տժա։ Միաո։ Տասուտ պլուս մինուս լիքը բան, որը լչեր կարելի անել, մինչը որը ծանընձյան, բայց ման մի արիստ է, սխալ կոնտեքստ է, սի ռեպա ապ է պրոստը, մտքերի գեղարվեստա, մենք չենք լինի տասուտ տարեկան, բայց սաղ կյանքը լդեմներս դրած ապած մեզ ճայել, մեզ խմած, բայց մի շտեղում, աշխարը մեզ շուրջա, մենք էլ մեզ շտեղում, դե տժա։ Հավատա դրա համար ձերքեր հարկավոր չեն։ Այլա սերված Ալբերտի սեղանին լավ ուշադիր եղեք։ Իսկ այսօր դարը 18 պլյուս է։ Dance, but dance take it. It's a little bit of a laugh.